Շնորհակալություն, պարոն վարչապետ, սիրելի հայրենակիցներ, ծննդի անվտանգության տեսչական մարմինը հենց առաջի օրվանից լցված էր այն աշխատանքներին, որոնք միտված էին մեր ժողովրդին, մեր սպառողներին զերծ սպառել կորոնավիրուսային ինֆեկցիայից։ Եվ այսպես մեր այս մարտի 19-ից սկսած ժամանակահատվածում մենք իրականացրել ենք 13,067 շրջայցեր, ստուգումներ և դիտարկումներ։ Կազմել ենք 1,015 արձանագրություն, այս պահի դրությամբ արդեն ունենք 976 փակված հանրային սննդի օբյեկտներ, սննդի արտադրամասներ և խանութներ։ Ուրախացնողն այն է, որ այս վերջին մի ամսվա ընթացքում մենք իրականացրել ենք 4,000 շրջայց, որից միայն 1,000-ի դեպքում ենք արձանագրություններ կազմել։ Այսինքն կա տենդենց, որ մեր տնտեսվարողները, հանրային սննդի օբյեկտների ղեկավարները անսալով մեր կոչին իրականացնում են այն բոլոր միջոցառումները, որոնք նախատեսված են հակահամաճարակային այս ժամանակահատվածում։ Իսկ խախտումները, որոնց մասին ես կուզեմ ասել, հետևյալն են։ Չեն պահպանում հաճախորդների միջև առնվազն 1.5 մետր հեռավորությունը։ Հաճախորդներին մատուցում են նարգիլե, որը խստիվ արգելվում է։ Աշխատակիցները դիմակը կրում են սխալ, չծածկելով քիթը և բերանը։ Սեղանների բացակայում են ձեռքերի ախտահանման համար նախատեսված ախտահանիշները։ Չի իրականացվում հաճախորդների և աշխատողների ջերմաչափում, չեն վարում ջերմաչափան տվյալների գրացման մատյաններ։ Դիմակների համար չունեն առանձնահատուկ աղբամաններ, տեսանելի վայրում փակցված չեն իրազեկման պաստառները, նշանակված չեն կորոնավիրուսային հիվանդության կանխարգելման միջոցառումների պատասխանատուներ, ախտահանման աշխատանքները կազմակերպում են թերի և բացակայում են գրառումներ ախտահանության մասին։ Ընդհանուր մուտքի, զուգարանի և խոհանոցի մուտքերի մոտ տեղակայված չեն ախտահանիշներով տարողություններ, անձեռոցիկներ և փակ աղբամաններ։ Աշխատողներն ապահովված չեն բավարար քանակությամբ պաշտպանիչ միջոցներով, նաև հաճախ ապահովված չեն լինում տաք ջրով։ Նախ և առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն տնտեսվարողներին, որոնք միջ այս որևէ ուժի չեն ենթարկվել, բոլոր այն տնտեսվարողներին, որոնք առաջին անգամ ուժի ենթարկվելուց հետո երկրորդ անգամ շտկել են բոլոր այդ միջոցառումները, և մենք որպես տեսչական մարմին ամենօրյա դիտարկումներ ենք իրականացնելու ենք, և բոլոր այն տնտեսվարողները, ովքեր որ չեն պահպանի հակահամաճարակային բոլոր միջոցառումները, կենթարկվեն տուժի։ Եվ մեր բոլոր աշխատակիցների անունից խնդրում եմ և կոչեմ անում պահպանել և թույլ տալ, որ մեր աշխատակիցները, մեր տեսուչները նույնպես հնարավորություն ունենան 1-1 հանգստանալու։ Շնորհակալություն։